Չի կարելի այդ լճում զարգացնել ձկնաբուծություն։ Հիվանդ ջրային համակարգ։ Ականապատած է, կարելի ասել, հանքերով։ Գումարած հիվանդ հող։ Ընդերքը բոլորին է սա։ Գումարած հիվանդ սնունդ։ Մեր մթերքից սնվում են նաև իրենք, և սնվում ենք նաև մենք։ Գումարած հիվանդ էկո համակարգ։ Առողջությունը ինչքան արժի, Հայրիկ ջան։ Դուք ես բետոնում եք։ Հավասար է հիվանդ մարդ։ Իրա էկոլոգիան է վնասում, իրա թորնա երկու գլխանից ձգվում։ Իրանք են վատառողջարանում։ Կենսոլորտ հաղորդում կայուն զարգացման մասին։ Ողջույն սիրելի ռադիո լսողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում կենսոլորտ հաղորդումը։ Տաղավարում ինչպես միշտ աշխատում է Լուսինե Ովակիմյանը, կարճ ներկայացնեմ թեման, խոսելու ենք այսօր անապատացումից և մի փոքր ավելի երկար այն մասին, թե ում հետ ենք փորձելու զրուցել։ Աշոտ Խոյացյանն է իմ հյուրը, ներկայացնեմ աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, էկոլոգիայի միջազգային ակադեմիայի ակադեմիկոս, հայկական մանկավարժական համալսարանի աշխարհագրության և դրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի վարիչ։ Ողջույն, պարոն Խոյացյան։ Ողջույն։ Այսպես շատ ծեծված թեմա, ինչպես ասում են, բայց միևնույն ժամանակ շատ կարևոր թեմա։ Երբ ուղղակի ընթերցում ես, թե որն է, այսպես ասած, սահմանումը անապատացման, հասկանում ես, որ յուրաքանչյուր քաղաքացի ուղղակի նայելով իր շուրջը կարող է տեսնել, հա, որ Հայաստանի համար ավելի քան ակտուալ սահմանում է, այսպես ասած, ՄԱԿ-ի տվյալներով մեզ մոտ 80% այսպես ենթակա է անապատացման, և ուզում եմ ձեզ հարցնել, հա, ասում են, կա ճիշտ, կա վիճակագրություն, և ըստ ձեզ ՄԱԿ-ի տվյալները որքանով են համապատասխան իրականությանը։ Շնորհակալություն նախ հրավերի համար, ուզում եմ նշել, որ շատ կարևոր, հրատապ և այսօր Հանրապետությանը հուզող խնդիր եք փորձում ներկայացնել մեր հասարակությանը, ինչ վերաբերում է բուն կոնկրետ անապատացմում հիմնախնդրին, նշեմ ձեզ, որ մարդկությանը այժմ հուզող բազմաթիվ էկոլոգիական, բնապահպանական խնդիրներ կան, բայց որոնց շարքում կան պրոբլեմներ, որոնք համարվում են համամոլորակային, այսինքն որևէ տարածաշրջանի, որևէ ժողովրդի, որևէ երկրի խնդիր չէ, այլ դա այսօր դարձել է համընդհանուր քննարկման ենթակա հիմնախնդիր, և որը սպառնում է հասարակությանը պարենի տարածքային ամենատարբեր հնարավորությունների և ի վերջո ընդհանրապես բնապահպանական սուր խնդիրը իրենից ներկայացնում։ Դուք ներկայացրեցիք անապատացման ՄԱԿ-ի կողմից տրվող սահմանումը, որը ամենից շրջանառվողն է, բայց ասեմ, որ իմ դոկտորական ատենախոսությունը նվիրված է եղել հենց անապատացման հիմնախնդիրներին, հա, ես իմ հետ բերել եմ անապատացման պատճառահետևանքային կապերը և տարածաժամանակային գնահատման սկզբունքները Հայաստանի Հանրապետությունում մենագրությունը, որը հենց իմ դոկտորական թեզի շրջանակներում գրված աշխատանք է, այսինքն ուզում եմ ասաց լինել, որ բացի ՄԱԿ-ի ընդհանուր մեկնաբանությունից մենք ունենք երկար տարիների մեր հանրապետության տարածքում այս պրոբլեմի ուսումնասիրման արդյունքներ, և ցավոք սրտի Հայաստանը այսօր դասվում է աշխարհի առավել անապատավտանգ տարածքների թվին, որը իր բոլոր ասպեկտներով, թե բնական, թե սոցիալ-տնտեսական, թե նույնիսկ, այո, թող տարօրինակ չթվա, քաղաքական տեսանկյուններից ունի այդ պրոբլեմի ձևավորման բոլոր դրդապատճառները, և որի արդյունքում մենք այսօր ունենք, դուք նշում եք 80-ից ավելի, իսկ ավելի կոնկրետ, մենք ավելի նոր հաշվարկների 86.7% մեր հանրապետության տարածքի գտնվում է անապատացման վտանգի տակ, որից շուրջ ավելի քան 27% առավել խիստ անապատացվող տարածքներն են։ Առաջահայացքից շատ հարաբերական հնչող թվեր են, հարաբերական ինֆորմացիայի տպավորություն է թողնում, ամբողջ խնդիրը նրանում է, որ նույն ՄԱԿ-ի սահմանման մեջ անապատացումը բնութագրվում է որպես հողերի դեգրադացիա, կլիմայի փոփոխության և մարդու տնտեսական անհաշվենկատ գործունեության արդյունքում։ Ըստ իս, այս սահմանումը նեղ իմաստով դիպուկ է, բայց լայն իմաստով այն խիստ սահմանափակ սահմանում է, որովհետև հողը և ընդհանրապես բնության բոլոր բաղադրիչները խիստ փոխկապակցված են, փոխազդող են, և այդ նույն հողերի դեգրադացիան ի վերջո բերում է ամբողջ բնատարածքային համալիրների, ամբողջ լանդշաֆտի դեգրադացման, և ես համաձայն եմ, որպեսզի մենք նշենք լանդշաֆտների դեգրադացիան, ոչ միայն հողի, որը իր հետ բերում է թե
բուսական համակեցությունների, թե դրանցում ապրող կենդանի օրգանիզմների հարմարողականության, թե ջրային ռեսուրսների, թե շրջակայական միջավայրում նույնիսկ օդային ավազանի աղտոտման փոխկապակցված խնդիրներին եւ արդյունքում տարածքը իր բնարեսուրսային պոտենցիալով, իր ինքնավերականգնողական ինստինկտների այլևս չբավարարող պայմաններում դառնում է օրեցօր մարդու պահանջները չբավարարող եւ համաշխարհային բոլոր գործընթացները, իսկ այս տարի մարտ ամսին ես մասնակցեցի Մեքսիկայում անապատացման, հողերի դեգրադացիա եւ երաշտի եւ դրա հնարավոր բոլոր հետևանքներին նվիրված մի խոշորագույն սամմիթի, եւ եթե դուք լսեիք, թե անապատացման ազդեցությունների ինչ նոր ոլորտներ կան, ուղղակի կզարմանաք, ու թե ինչ կապեր կան անապատացման, դա ամբողջապես ընդգրկում է թե նյութական արտադրության ոլորտը, գյուղատնտեսության, տրանսպորտի, մարդու բնության հետ փոխհարաբերությունների շրջանակում գտնվող բոլոր կոմունիկացիոն դաշտերին, դրա այդ մեկտեղ նաև մարդկային հոգեբանության, մարդկային մտածելակերպի, դրանից բխող ամենատարբեր սոցիալական երևույթների, դա է աղքատությունը, դա է բնակչության միգրացիաները, դա է հատկապես թույլ զարգացած երկրների միջսահմանային քաղաքական բարդությունները, որոնք գալիս են աղքատության արդյունքում, տարածքից տարածք բնակիչների տեղափոխման, այդ արդյունքում առաջացող նույնիսկ սարի տարահիգենիկ, սոցիալական, տնտեսական տարաբնույթ հիմնախնդիրների առաջացմանը, որը արդեն մարդկությանը ոտի է հանել այս պրոբլեմի դեմ լուծման տեսակետից գրեթե բոլոր հնարավոր դաշտերում եւ այն դարձել է նաեւ քաղաքական քննարկումների առարկա, որովհետեւ զարգացած երկրները, որոնք ժամանակակից մեկնաբանություններով հանդիսանում են թույլ զարգացող երկրների ռեսուրսների գերշահագործման հիմնական պատասխանատուն, այսօր լավ գիտակցում են, որ աղքատացող եւ թույլ սոցիալական ու տնտեսական զարգացում ունեցող երկրներում գոյություն ունեցող բոլոր հիմնախնդիրները, այժմ կարծես թե սահմաններ հասկացողություն չկա, մարդկությունը փորձում է գոյատևման ցանկացած խնդիրներ լուծել, եւ նույն զարգացած երկրները զգում են, որ այդ բոլոր խնդիրները ի վերջո բումերանգի նման խփում են նաեւ իրենց, եւ պատահական չէ, եթե մենք ուսումնասիրում ենք անապատացման հիմնախնդրի ֆենոմենի պատմությունը, դեռևս 60-ական 60-ական թվականին Աֆրիկայի Սահելի երկրներում դրանք սահարային հարող դեպի մերձհասարակածային գոտի ընկած 4 սավանային զոնաների անապատների կողմից հարձակման ենթարկվող տարածքներն են, եւ որտեղ կենտրոնացված են Աֆրիկայի գերաղքատ պետությունների բազմամիլիոն բնակչություն ունեցող տարածքները, ստիպեցին, որպեսզի այդ պրոբլեմից բխող բոլոր հիմնախնդիրների հետևանքով միջազգային մոտեցում ցուցաբերել, եւ պատահական չի, որ 70-ական թվականներին սկսվեց բում շարժում, եւ 1976 թվականին Փարիզում ստորագրվեց անապատացման դեմ պայքարի կոնվենցիայի սկզբնական փաստաթղթերը։ Դեռ տասնամյակներ հետո նոր պիտի այն կոնվենցիայի մակարդակի հասներ, պետք էր միջազգային լուրջ ուսումնասիրման առարկա դառնալ, բայց իր նախապատմությամբ այն սկսվում է դեռևս 60-ական 70-ական թվականներից, երբ որ Պարենի համաշխարհային միությունը, երբ որ հողերի դեգրադացման արդյունքում արտադրվող սննդամթերքի ամենատարբեր մարդու առաջին անհրաժեշտության առարկաների սահմանափակման առաջին նշանները ստիպեցին այս հարցին նայել բավական լուրջ։ Հետագայում այս խնդիրը խորանալով իր կիզակետը տարավ դեպի էկոլոգիական դաշտ, դարձրավ բնապահպանական հիմնախնդիր, բայց նրա ներսում ընկած բոլոր ասպեկտները՝ սոցիալական, տնտեսական, քաղաքական գումարվեցին, եւ այսօր նա դասվում է գլոբալ համամոլորակային հիմնախնդիրներից ամենաշեշտադրվածը, որովհետև այն սերտ կապ ունի նաև մի քանի այլ գլոբալ հիմնախնդիրների, ինչպիսիք է կլիմայի գլոբալ փոփոխությունը, կենսաբազմազանության, ինչպես նաև աշխարհական թաղանթի ամենատարբեր բաղադրիչների՝ հողի, ջրի, օդի աղտոտվածության հետ խիստ փոխկապակցված եւ երևույթ, եւ կարծես թե այդ բոլորը գալիս կիզակետվում են, միավորվում են այս ֆենոմենի, այս պրոբլեմի մեջ։ Այ որքանով է երևույթը անդառնալի ըստ ձեզ։ Գիտեք, իր զարգացումների այսօրվա տեմպերով տպավորությունը այո, իրոք անդառնալի է, որովհետև օրեցօր ավելանում է բնակչությունը, վաղոց 7 միլիարդը երկրագնդի բնակչության անցել է, բնական ռեսուրսները խիստ սահմանափակ են, մենք շատ լավ գիտենք, նախ տարածքային ռեսուրսները երբեք չեն ավելանում,
Երկրորդը, հողային ռեսուրսները, ջրային ռեսուրսները, կենսական ռեսուրսները համարվում են սպառվող վերականգնվող, բայց խիստ հարաբերականորեն գերշահագործման արդյունքում նշված ռեսուրսների վերականգնումը նախ այլևս չի հասցնում նրանց օգտագործման տեմպերին, եւ երկրորդը վերականգնվելիս այլևս նույն որակական արժեքը չի ներկայացնում։ Ջրերը, օրինակի համար, օգտագործվում են շրջանառության պրոցեսում, նորից ջուրը վերադառնում է, բայց ինչքան աղտոտված է վերադառնում համաշխարհային շրջանառության մեջ, այսօր արդեն պարզ է։ Նույնը հողային ռեսուրսները, հողը համարվում է վերականգնվող ռեսուրս, բայց եկեք էլեմենտար հաշվարկ կատարենք։ Յուրաքանչյուր սանտիմետր հողը տասնյակ, եթե ոչ հարյուրավոր տարիներ է պահանջում, որպեսզի ձևավորվի։ Իսկ հողի դեգրադացումը, էրոզիան եւ հողի վերացումը օրերի, ժամերի, լավագույն դեպքում ամիսների պատմություն ունի։ Այսինքն, եթե էրոզացվող մի քանի սանտիմետրանոց կամ նույնիսկ մետրանոց շերտը մենք նստենք եւ սպասենք հարյուրավոր տարիներ, որ նա հետո պիտի վերականգնվի, կանգնում ենք ըստ էության դելիմայի առաջ, հաստորեն կներեք, դառնում է անլուծելի խնդիր։ Ձեր հարցը ինչքանով է վերականգնելի, տեսականորեն վերականգնելի է, բայց գործնականում այսօրվա բնօգտագործման տեմպերի մակարդակին համեմատության դեպքում մենք տեսնում ենք, որ գործնականում այն անվերադառնալի է, բայց իհարկե սա չպետք է դառնա հորետեսության պատճառ եւ ռացիոնալ բնօգտագործման շրջական միջավայրի հետ բարեխիղճ եւ բարձր կուլտուրայի արկայության դեպքում ցանկացած հիմնախնդիր ունի իր լուծումը եւ պատահական չի, որ նույն անապատացման դեմ պայքարի ռազմավարությունը թե գլոբալ, թե ռեգիոնալ, թե լոկալ մասշտաբներով, այլ մենք անցած տարի իրականացրեցինք մեր Հայաստանի Հանրապետության անապատացման դեմ պայքարի ռազմավարության երրորդ բլոկը, երրորդ փուլը, եւ եթե առաջինում պատճառներն էինք տալիս, երկրորդում իրավիճակն էին գնահատում, այս երրորդում արդեն դրա դեմ պայքարի միջոցառումների կոնկրետ ծրագրերի խնդիրներ քննարկվում։ Եվ եթե չեմ սխալվում, դուք ասում եք, որ այս ծրագիրը ավելի դանդաղ է շարժվում, քան անապատացումը, հիմա ինչ եք կարծում, արդյոք ծրագիրը անշուշտ, եթե խոսքը վերաբերվում է մարդու կողմից միջոցառումների իրականացման գործընթացին, այն շատ ուղիղ համեմատական կապերի մեջ է տվյալ երկրի ընդհանուր վիճակից, սոցիալ-տնտեսական, ինչ ասեմ, դեմոկրատական, կոռումպացվածության աստիճանի տարբերության եւ այլ եւ այլ գործոններից։ Եթե երկիրը, մենք ունենք աշխարհում բազմաթիվ օրինակներ դրական տեղաշարժերի, լուրջ երկրների լուրջ վերաբերմունքի արդյունքում, ոչ միայն անապատացման, գլոբալ համամոլորակային բազմաթիվ հիմնախնդիրների լուծ ման տեսանկյունից բավականին դրական շարժեր, բայց այն երկրները, որտեղ կան սոցիալական անկայունություն, կա տնտեսական բարդ իրավիճակ, կա քաղաքական անկայունություն եւ նմանատիպ բազմաթիվ գործոններ, նմանատիպ խնդիրների լուծումը շատ հաճախ տեսությունից գործնականին անցման շատ դանդաղ ճանապարհ է անցնում։ Ես ցավով եմ ասում, լինելով ավելի քան 15 տարի այս գործընթացի ակտիվ մասնակիցների շարքում, ցավով նշում եմ, որ մենք հենց այդպիսի վիճակում էլ գտնվում ենք, որտեղ այսօր այնքան հիմնախնդիրներն ու խնդիրներ են ծառացած մեր երկրի առաջ, որ նմանատիպ ոչ պակաս, եթե իմ կարծիքով նույնիսկ ղեր կարևոր այս խնդիրները, ցավոք սրտի մի գուցե գիտական ուսումնասիրություններ կատարվում են, մի գուցե միջազգային համագործակցությունների շրջանակներում ծրագրեր են իրականացվում, բայց երբ որ գալիս է հարցը, հասնում է արդեն լիիրավ իրական գործընթացների իրականացմանը, ցավոք սրտի մենք լուրջ արդյունքներ չունենք։ Պարոն Խոյացյան, տեսեք, ձեր ներկայացրած տվյալների կողքին ներկայացնում են տվյալներ նաև գյուղնախարարությունից, բնապահպանության նախարարությունից, եւ եթե ես չեմ սխալվում, վերջին իրենց տվյալներով մեզ մոտ մշակելի հողատարածքները ավելացել են, եւ պարբերաբար իրենք այսպես հանդես են գալիս հայտարարություններով, որ այդ տարածքները ավելանում են, չնայած արտագաղթին եւ գյուղացիների օրեցօր աճող դժգոհություններին եւ այլն։ Այ ինչ եք կարծում, իրենց ներկայացրած այս տվյալները, որ մեզ մոտ մշակելի հողատարածքները ավելանում են, որքանով կարող են իրական դինել, եւ անգամ եթե դրանք իրական են, որքանով են դրանք այսպես հակակշռության մեջ զգալի անապատացող հողերի հետ։ Շատ լավ հարց է, վերջին ժամանակներից շատ հաճախ տրվող հարց է, որը ես շատ հաճույքով եմ պատասխանում եմ։ Խնդիրը շատ բազմակողմանի է։ Ուրեմն ես չեմ ուզում կասկածի տակ դնել նման գերատեսչությունների բերվող տվյալներին։ Այն, որ
կատարվում է մելիորացիվ աշխատանքներ, այն որ կատարվում է հողատարածքների բարելավում, այն որ միայն հողերի հետ չի կապված, նույնը անտարտտեսության, նույնը ջրերի հետ կապված, նույնը շրջակա մթնոլորտի հետ կապված, աղտոտվածության հետ կապված բերվող տվյալներին, հարց ունի տարբեր կողմեր։ Նախ սկսենք նրանից, որ դրանք գերատեսչություններ են, որոնք պատասխանատու են տվյալ բնագավառում, երկրի կառավարության կողմից իրականացվող քաղաքականության։ Ես ձեր նշած բոլոր նախարարությունների հետ աշխատել եմ, աշխատել եմ թե ծրագրային դաշտում, թե զուտ որպես ազգային փորձագետի կարգավիճակով, բավականին քաջատեղյակ եմ նրանց թե աշխատանքի բնույթին և թե ինֆորմացիայի այն ներկայացման ձևերին, որ ընդունված է։ Ինչու՞ն է խնդիրը։ Նախ մի փոքրիկ սա նախապատմություն ունի երևույթի իմաստով։ Տեսեք, անկախացումից հետո խորհրդային տարիներին խորհրդային Հայաստանը բավականին զարգացած տնտեսությամբ, արդյունաբերական, ինտենսիվ գյուղատնտեսության երկիր էր։ Եվ անկախացումից հետո շատ հետաքրքիր զարգացումներ սկսեց գնալ։ Բոլորիդ հայտնի զարգացումները, որը շատ ինքնատիպ էր նախկին խորհրդային 15 հանրապետությունների մեջ, 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին այդ անցումային փուլը նույնը չէր ամենուրեք։ Հայաստանը ինքնատիպ էր իր բոլոր, հիմա կասեք ամեն ինչում Հայաստանը ինքնատիպ է, այո։ Ընդհանրապես ես մի քիչ հերվից եմ գալիս, բայց սա շատ կարևոր հանգամանք է։ Նույն 80-ականների վերջին այդ կարևորագույն փուլում սկսվեց նրանով, որ մեր ամբողջ երկրի բարոյահոգեբանական եւ սոցիալ-տեսական բլոկին մեծ հարված հասցրեց 88-ի երկրաշարժը։ Մարդկային հսկայական զոհեր, տնտեսության պարալիզացիա, բավականին բարդ բարոյահոգեբանական իրավիճակ։ Սկսվեց Ղարաբաղյան շարժումը։ Դրան հաջորդեց անցումային զուտ մի հասարակարգից, անցումը կատարվեց սոցիալիստական հասարակարգից կապիտալիստական հասարակարգին իր տնտեսական ներքին կացութաձևերի տրանսֆորմացիայի բոլոր նրբություններով։ Հիմա կասեք, դա բոլոր երկներում էր, ճիշտ է, բայց Ղարաբաղյան շարժումը, դրան հաջորդած պատերազմը, ավելի քան 3 տարի ծանր, դրան հաջորդած շրջափակման Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից եւ դրան հաջորդած անցումային, այսպես կոչված սեփականաշնորման գործընթացներում մեր երկրում տեղի ունեցող ամենատարբեր բացթողումները չեն կարող անդրադառնալ, չանդրադառնալ ներողություն մեր հետագա զարգացման գործընթացի վրա։ Եվ արդյունքում ինչ ստացվեց։ Մեր տնտեսությունը կտրուկ անկում ապրեց, բայց տնտեսության այն ճյուղերը, որոնք հանդիսանում էին շրջակա միջավայրի վրա ունեցող ազդեցություն ունեցող արդյունաբերությունը, տրանսպորտը, էներգետիկան, այսինքն տնտեսության բոլոր այն ճյուղերը, բերեցին էկոլոգիական իրավիճակի բարեկլավման։ Այսինքն այսպիսի հակադրական իրավիճակ ստեղծվեց, այսինքն տնտեսությունը անկում ապրեց, բայց էկոլոգիան, շրջակա միջավայրի, այսպես ասած, բարվոք վիճակը գնաց դեպի աջ։ Այսինքն մենք ինչ ունենք այսօր։ Մենք ունենք, այո, դրական բավականին շարժեր, բայց տնտեսության անկման պարագայում, դուք հասկանում եք։ Այսինքն բոլորիս երազանքն է ունենալ եւ ծաղկող տնտեսություն, եւ աշխատող արդյունաբերություն իր բոլոր ճյուղերով։ Այ ես հաճախ եմ մտածում, քիմիական արդյունաբերության մեր այս վակումը, երբ որ մենք խորթային տարիներին, խորթային պետության ամենահզոր քիմիական արդյունաբերություն ունեցող երկրներից մեկն էինք։ Եվ միանգամից ցես հայտնի նայրի տպոլվինիլաց ստատ գործարանը եւ մնացած բոլոր քիմիական գործարանները կամ վերացան իրենց գործնեությամբ, կամ աշխատում են իրենց պոտենցիալի հազի մի 15-20-30%-ով ծանրաբեռնվածության։ Բնականաբար դրանք հիմնական աղտոտող բնագավառն են, նույնը էներգետիկան է, նույնը տրանսպորտն է, նույնը արդյունաբերական ամենատարբեր ձեռնարկություններն են։ Դրանց չաշխատելը բերեց տնտեսության անկման կողքին նաեւ միջավայրի մաքրության կայունության բարեկարգման։ Եվ այսօր մենք մեր շատ բնակա պլյուս դրան վերցնենք այսօրվա մեր դեմոգրաֆիկ իրավիճակը։ Դուք գիտեք, սոցիալական ոչ բարվոք պայմանների ձեռով մեծ ինտենսիվությամբ մեր բնակչության միգրացիա է տեղ ունենում, ոմանք ամմիշտ, ոմանք աշխատանքային որոշակի ժամանակահատվածով լքում են մեր երկրի տարածքը։ Բնականաբար ինչ 3.5 միլիոն բնակչություն, որ պիտի լիներ այսօր, ինչ այսօր, ասենք, դրանից, ասենք, թե 1 միլիոն պակաս, սա արդեն գործոն է։ Ազդեցությունները, մենք, եթե վերցնում ենք
Pastați bănacțiunea tivă, vor aisor 3-5 milioane, merhana petuțiunea bănacțiunea. Menc așa rea mea sa cava hoch petuțiunea riz mecnec. Iura canciul bănacțin, bajine cum în tamene zruambuș tasni 3 hectare hoga tarat. Hat capes Yerevanul. A, Yerevanul, ai lărif hântire. Da, mer noriț, iercri, social tântesacan zargațman, ai spus coșvați, himna hântine riz mecne, ai beverat sumă, vor aisor tântesucian. Շուրջ 40%-ը պոտենցիալի համարյա կեսը կենտրոնացված է մի փոքր սահմանափակ տարածքում, իսկ հանրապետության մնացած տարածքները թերբեռնված են։ Նույնը իր հետևից բերում է նաև սոցիալ-տնտեսական զարգացման տեմպերի էական տարբերություններին։ Երևանը զարգանում է, Երևանը ուղղչում է, Երևանը ինչ-որտեղ կներեք բարես համար մոնստրի նման մի երևույթի է վերածվում, որը կուլ է տալիս ամեն ինչ, իր մեջ ներառելով աշխատանքային ռեսուրսները, գիտակրթական պոտենցիալը, երկրի ինտելեկտուալ ներուժը եւ այլն, իսկ մնացած տարածքները վերենացվում բարձի թողի վիճակում գտնվող, թույլ զարգացած, խիստ կտրված, իսկ այն երկիրը, որի տնտեսության մեջ նկատվում է խիստ արտահայտված բևեռացվածություն, չկա ներդաշնակ զարգացման տարածքային, իսկ մենք աշխարհագետներս հենց զբաղվում ենք այդ հարցերով, երևույթների տարածական տեղաբաշման օրինաչափություններով, իսկ այսօր դա սարսափելի վիճակ է։ Միջին եւ բարձր լեռնային տարածքները, սահմանամերձ գոտիները, առանձնապես մի մեծ երկիր չենք, ընդհանրապես 30-ից էլ պակաս 1200 կիլոմետրով տարածք ենք, բայց այնպիսի բևեռացում ու տարբերություններ կա, պլյուս դրան մեր տիպիկ լեռնային, մեր վերընթաց գոտիական բազմազանությունները, մեր տարբեր ռեգիոնալ տարածքային տարբերությունները բերել են նրան, որ մենք ունենք միտեղ գեր ուղղացած զարգացման ինչ-որ զարգացման տեմպեր, եւ երբ որ մենք միջինացնում ենք այդ թիվը, ցույց ենք տալիս զարգացումը 2%, 3%, 7%, թե 11%, կարևոր չի, եթե ուշադրի եղեք, ես պատահական թվեր չասեցի, այդ բոլոր թվերի, երբ որ միջինացնում ես եւ փռում ես ամբողջ հանրապետության մասշտաբով, ստացվում է ոչ մի բան, կարծես թե քաոտիկ մի իրավիճակ։ Դրա հիմնական կրողը, դրա հիմնական, այսպես ասած, կենտրոնաձիգ ուժը Երևանն է, որը իր այդ նույն պրոցեսի արդյունքում եւ դրական եւ խիստ նաեւ բացասական զարգացումներ ունի, այդ թվում նաեւ ես զգացի ձեր ակնարկը, Երևան քաղաքը նույնպես նայել մեր այս քննարկումների տեսադաշտում, հիմնախնդիրների մեջ խճճված նաեւ մի բնակավայր է, մի բնակավայր, որը շատ բնական է, այս բոլորից հետո հասկանալի է, որ բավականին խնդիրներ են առաջանում։ Իսկ ընդհանուր առմամբ մեր երկրի զարգացման եւ դրա հետ կապված բնապահպանական հիմնախնդիրների մեջ խիստ կապեր կա եւ պատահական չէ։ Ես նորից եմ գնում, արդեն 25 տարվա մեր անկախության պարագայում, շուրջ 25 տարվա, մենք այս, ինչ ասեմ, քաղաքական զարգացման առումով, պատմական զարգացման առումով շատ փոքրիկ մի ժամանակահատվածում նորից այնքան վայրի վերումներ ենք ունեցել, այնքան ցնցումներ ենք ունեցել, որը չի կարող չանդրադառնալ մեր ընդհանուր եւ, բայց ես այս բոլորով հանդերձ կողմնակից չեմ զուտ միայն մինուսները նշել, միայն բացասական արտահայտվածությունները նշել, իհարկե արվում է, ես ինքս նույն գյուղատեսության նախարարության հետ առնչություններս, նույն բնապահպանության քայլեր, բայց ինչքանով են դրանք բավարար, եթե տվյալ պաշտոնյան կամ պատասխանատուն բերում է թվեր եւ իրոք նայում ես այդ թվերը, ճիշտ են, դա դեռ չի նշանակում, որ այդ թվերը նաեւ դառնում են հետագայում նաեւ ընդհանուր իրավիճակի համար բնութագրական ցուցանիշներ, մի գուցե դրական քայլեր արվում են, բայց ինչքանով է դա համահունչ մեր երկրի զարգացման եւ մեր բնապահպանական քաղաքականության հետ, այս սա խնդիր է։ Այ մեր այդ նույն 0.13 հեկտարը, որը քանակապես փոքր թիվ է, նաեւ իր հետևում ունի նաեւ որակական բավականին խնդիրներ։ Մեր հանրապետության տարածքի 47%-ից ավելին, այդ 30,000-ից, անօգտագործելի հողատարածքներ են, իր լեռնայնության, քարքորատության եւ ըստ էության գյուղատնտեսության համար անօգտագործելի տարածքներ ունելով հանդերձ։ Հիմա շատ կներեք, եթե բնակչության օրեցօր նվազող դինամիկայի պայմաններում նայում ես, շատ ու շատ ցուցանիշներ սկսում են դրական տեղաշարժեր արտահայտել, հասկանում եք, բայց պետք է հարցին նայել շատ ավելի լայն տեսանկյունից, նույնը ջրային ռեսուրսներում է, նույնը մեր անտառային ռեսուրսների պարագայում է, այնպես որ ես հակված եմ լինել օբյեկտիվ, այդ թվերի տակ կա
ճշմարիտ պատկեր կարող է լինել, բայց ընդհանուր քաղաքականության դաշտում պետք է շատ ավելի քննադատաբար հարցին մոտենա։ Պարոն Խոյացյան, ուղղակի այսպեսի տպավորություն է ստեղծվում, որ մենք մեր ունեցած ռեսուրսների ձեռքը կրակն ենք ընկել։ Այսինքն, տեսեք, մենք համաշխարհային ջրի դեֆիցիտի պայմաններում Հայաստանը ունի ջրային պաշարներ, որոնք մենք ուղղակի սպառում ենք, այնպես ինչպես ուղղակի կարող ենք կամ չենք կարող անգամ։ Մեր հողային ռեսուրսները մենք ունենք այսպես հողեր ազատագրված, որ դրանք էլ նույնպես չեն կարողանում այսպես համապատասխան կերպով շահագործել։ Մենք ունենք, չգիտեմ, հայդատի խնդիր, որ այնտեղ բավականին մեծ հողատարածքների մասին է խոսքը, եւ մենք այսօր չգիտենք, եթե այդ հողատարածքները մեզ վերադառնան, մենք դրանց հետ ինչ կարող ենք անել, որովհետեւ մեր ունեցածի հետ չգիտենք ինչ անել։ Այսինքն, ձեր կարծիքով, մենք, չգիտեմ, գյուղատնտեսության հետ կապված ասում ենք, սա գերակա ոլորտ է, մարդիկ տանում են իրենց աճեցրածը, լցնում են աղբը եւ այսպես շարունակ։ Այսինքն, մենք ուղղակի մեր ռեսուրսների կառավարման տեսանկյունից ըստ ձեզ, եթե մենք կարողանայինք գոնե 50%-ով ճիշտ կառավարել մեր ունեցած ռեսուրսները, Հայաստանի տնտեսությունը արդյոք այս իրավիճակում կլիներ, ինչ որ մենք ունենք այս պահի դրությամբ։ Նորից շատ լավ հարց է, անշուշտ չենք ունենա այս պատկերը։ Ուղղակի ձեզ մի փոքրիկ ընկերական խորհուրդ տամ, եկեք մեր եղածով մենք փորձենք մեր եղածի հիման վրա փորձենք քննարկումներ անել, իսկ այն ինչ որ տեսականորեն հայտա տարածքներ շատ կներեք ձեր իսկ ներկայացված հարցի առաջին մասը, մեր եղածը մենք իբր թե կարողանում ենք ռեալ գնահատել, ես պատկերացնում եմ եւս ունենանք մի 10 անգամ ավելի շատ հող, ինչ իրավիճակ է լինելու։ Խնդիրը հետեւյալում է։ Մի կողմից, այո, մենք ռեսուրսների առումով գիտեք, կան ստրատեգիական ռեսուրսներ։ Հիմա տեսեք, ջուրը, հողը, անտառը, կենսառեսուրսները ստրատեգիական են, իհարկե, դրանք ամենակարևոր, դրանք կենսոլորտային ռեսուրսներ են, որոնք ռեսուրսը ապահովվածության խնդիր են լուծում առաջի անհրաժեշտության, տարածքի առումով, սննդի առումով, կենսառեսուրսների առումով։ Հարուստենք, թե աղքատենք, միանշանակ աղքատենք։ Հողային ռեսուրսներով որևէ մեկը ես չեմ կարծում, որ կհամարցակվի, ասի մենք հողային ռեսուրսներով հարուստ երկիր ենք։ Կենսառեսուրսներով աղքատ երկիր ենք։ Անտառային ռեսուրսները, որոնք համարվում են կենսառեսուրսների մեջ ամենակարևորը, իր բոլոր իմաստներով, եւ որպես շինանյութ, եւ որպես միջավայրաստեղծ գործոն, եւ որպես սնունդ, եւ այլ անտառային ռեսուրսները լայն իմաստով։ Այսօր մեր հանրապետության պատկերը հետեւյալն է. ունենք ռեալ պաշտոնական տվյալներով դեռևս դասագրքերում, հանրագիտարանային փաստաթղթերում կարդում ենք 11 եւ ավելի տոկոս, ոչ պաշտոնական տվյալներով, այդ թվում նաեւ միջազգային ամենատարբեր, այսօր արդեն նույնիսկ կոսմիկական դիտարկումների արդյունքներում իսկ դրանք նման փաստաթղթերի հետ մենք առնչություն ենք ունենում 9%-ից էլ պակաս։ Այստեղ գալիս է հաջորդը, քանակականին հաջորդը վորակական, մեր անտառային ռեսուրսները, մեր կանաչ զանգվածը, որը համ թոքեր են, համ նորից եմ կրկնում, ամենաբազմակողմանի օգտագործման ռեսուրսներ են, այսօր դրանք անտառային կոչվելու հարաբերական իրավունք ունեն միայն։ Անտառ հասկացողության, երբ որ դուք բացեք դասական հանդրագիտարան, եւ որն է կոչվում անտառ, նրա բնապահպանային տեսանկյունից, նրա լրիվության, չեմ ասում մասնագիտական շատ ներդաշտ մտնել, մեր մոտ անտառը ներկայացվում է հիմնականում թփուտային անտառներով, այսպես կոչված լուսավոր նոսր անտառային համակեցություններով, բացառության մի քանի կոնկրետ արյալների, որտեղ ունենք լիրավ, լիարժեք անտառներ, մնացած անտառները մեր մոտ գտնվում են խիստ դեգրադացված, խիստ թե բնական եւ թե անտրոպոգեն ազդեցությունների հետևանքով։ Ընդհանրապես 2-ից 2.5 հազար տարի առաջ ՀՀ այսօրվա տարածքը զբաղեցնում էր 36-ից 37% անտառներ։ Սրանք պատմական տարբեր մեթոդներով հաշվարկված հնիաբուսաբանական, հնիաաշխարհագրական վերլուծությունների արդյունք են։ Այսօր ունենք 4 անգամ պակաս տարածք։ Ընդ որում, սրանից 2000 տարի առաջվա մարդը, 1000 տարի առաջվա մարդը, 100 տարի առաջվա մարդը եւ այսօրվա մարդը իրարից տարբերվում են։ Այսինքն բնօգտագործման զինվածության աստիճանից 2000 տարի առաջվա մարդն ու այսօրվան նույնը չեն։ Այսինքն այստեղից հետեւություն, որ նախկինում վերացող անտառների մեծ մասը հիմնականում գնացել է բնակլիմայական պայմանների փոփոխության, իսկ վերջին մի քանի 100,000 տարվա ընթացքում մեր Հայաստանի բնակլիմայական պայմանները դրանք ապացուցված, այսինքն գրքում էլ կոնկրետ վերլուծությունների արդյունքում գնում է արիդացման, չորացման միտումով։ Այսինքն մեր բնակլիմայական պայմանները դառնում են անտառ
հասկացողության աճի համար բնականից ոչ այդքան բարենպաստ։ Սրան գումարվել է արդեն վերջին ժամանակներում, արդեն ժամանակակից տեխնիկայով զինված եւ սեփական պահանջմունքների բավարարմանը մղված մարդու ազդեցությունը, որը massայական ոչնչացման անտառների պատճառ է դառնում։ Միայն վերջին 50-60 տարվա ընթացքում մեր հանրապետության անտառները երկու անգամ գերշահագործման են ենթարկվել։ Շահագործում բառը շատ մեղմ եմ ասում։ 50-ական, 60-ական թվականներին արդյունաբերական են բումի ժամանակ, երբ որ հումք որպես անտառները օգտագործվում էր, հաշվի չառնելով, որ մեր անտառները ռելիկտային են, մնացորդային են, որ մեր անտառները հիմնականում նոսր անտառային թփուտային համակեցություններով են ներկայացվում, չեմ ուզում ինչ-որ բարդ բառեր օգտագործեմ, բայց խիստ անհաշվի նկատ օգտագործման արդյունքում կտրուկ նվազեցին։ Եվ պլյուս երկրորդը անկախացումից անմիջապես հետո էներգետիկ ճգնաժամի ժամանակ 100 հազարավոր հեկտարներով նորից անտառներ հատվեցին։ Եվ նորից հաշվի չառնելով։ Այո, եւ ըստ էության այսօր այդ փորձակնություն կոչված էկոլոգիական, լանդշաֆտաէկոլոգիական, որ արդեն լավ են հնչում, կա ինքան կարճ պատմություն ունեն մեզ մոտ, իսկ ժամանակին դրանք ոչ մեկը չեն հաշվի առնվել։ Եվ այսօր մենք կանգնեցինք այն փաստի առաջ, ինձ հաճախ են հարց տալիս. մեր անտառները կարող են նորից վերականգնվել։ Այն մեր անտառտնտեսության, մեր բնապահպանման գործընկերները միանգամից հերոսաբար պնդում են, այո, կարելի է եւ այլն։ Կարելի է, եթե այնպիսի ներդրումներ կատարվեն, այնպիսի ոռոգման, այնպիսի սանիտարահիգենիկ, այնպիսի անտառտնտեսությունների ժամանակակից տեխնոլոգիաների ապահովման դեպքում միգուցե։ Բայց մենք տեսնում ենք մեր այսօրվա իրական պատկերը, մեր այսօրվա վիճակը, որ ասում եմ, մեր հալն էլ մի բան չի, եւ այս իրավիճակում ակնկալել, որ մեր տեսնեք հեռանկարային միջև 2025 թվականը Հայաստանը դարձնել 15%, միջև 2050%-ը 25%, գիտեք, սրանք արդեն անլուրջ հայտարարություններ են։ Նորից եմ կրկնում, տեսականը պետք է տարբերել գործնական կիրառական հնարավորություններից։ Տեսականորեն ամեն ինչ էլ կարելի է, բայց մեր չորային պայմաններում այսօրվա մեր անտառները, որպիսի նորից վերարտադրվեն եւ մակերեսները մեծացնեն, մեր բնակլիմայական պայմաններում ուղղակի ֆիզիկապես հնարավոր չի, եթե բարձր ոռոգման կուլտուրա չներդրվի։ Հա, նայում ենք Իսրայելի նման երկիրը, տարածքի 70%-ը անապատ ու կիսանապատ է, բայց ոռոգման այնպիսի կուլտուրա ունեն, այնպիսի տեխնոլոգիաներ են կիրառվում, այնպիսի եւ բազմաթիվ այլ երկրներում, բայց մեր այսօրվա սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակում ակնկալել, որ մոտ ապագայում մեր անտառները կընթարցակվեն եւ այլն, մեր բնակլիմայական պայմաններում, մեր օրեցօր արիդացող, օրեցօր մարդու անհաշվենկատ բնօգտագործման պայմաններում, այդ դրա համար էլ գիտության մեջ կա շատ պարզ հասկացություններ՝ ռացիոնալ եւ ոչ ռացիոնալ բնօգտագործում հասկացողությունը։ Այն երկրներում, որտեղ մենք մեր աչքով տեսնում ենք մեր գործողումների, մեր միջազգային շփումների ընթացքում կա գիտական բարձր մակարդակ, հասարակության բարձր կուլտուրա եւ շրջական միջավայրի նկատմամբ լուրջ հոգացություն, այո, ցանկացած խնդիր լուծվում է։ Բայց մեր պայմաններում, մեր իրականության մեջ ակնկալել, երբ որ ոչ ռացիոնալ բնօգտագործումը ամեն օր աչք է ծակում, այ դուք խոսեցիք ցկնային տնտեսությունների մասին, խոսեցիք ջրային ռեսուրսների, ջրային ռեսուրսներին էլ կանդրադառնա։ Այո, ջրային ռեսուրսերով մենք ապահովված երկիր ենք, ընդհանրապես հայկական լեռնաշխարը ունի գմբեթաձև բարձր իշխող դիրք հարակից տարածքների նկատմամբ, անատոլական բարձրավանդակի իրանական սարահարթի եւ հարակից տարածքների, մենք ջրաբաշխ ռեգիոն ենք, այսինքն ջրային ռեսուրսները ձևավորվում են հայկական լեռնաշխարի տարածքում, այդ թվում նաեւ ՀՀ տարածքում բավականին լուրջ ջրային ռեսուրսներ են ձևավորվում, այս դրա մեծ մասը Հայաստանից դուրս է գալիս, եթե դու ունենաս ռացիոնալ ջրօգտագործման կուլտուրա, եթե դու ունենաս ջրերի կառավարման բարձր որակ, կարող ես քո ջրերը պահել, օգտագործել եւ դրանից ստացվող եկամուտն ու օգուտը մատուցել հասարակությանը։ Բայց մեր ջրերի ճշշող մեծամասնությունը անօգուտ, անիմաստ հեռանում են մեր երկրից, գնում ոռոգում մեր հարևան, մեզ շատ սիրող հարևանի հողատարածքները։ Եվ մեր կողքին կամ բազմաթիվ օրինակներ, սրանից մի 10-12 տարի առաջ ես միջազգային արտասահմանյան ժուրնալներում հոդվածներով հանդես եկա, կոչ անելով Հայաստանի հատուկ ջրային քաղաքականություն իրականացման
մեր ջրային ռեսուրսների ճիշտ կառավարման տեսանկյունից եւ մի քանի խոշոր ջրամբարների միջոցով ջրերը պահել մեր երկրում եւ դրանով որոշակի ազդեցություն ունենալ մեր հարևան երկրի վրա, որը 15 այն ժամանակ արդեն 15 տարուց ավելի այն ժամանակ շրջափակման մեջ պարալիզացրել էր մեր երկիրը, իսկ մենք ունենալով այդպիսի աստծու կողմից տրված հնարավորություն մենք չենք կարողանում օգտագործել։ Եվ ես մատնանշում եմ մեր հարևան Թուրքիայի օրինակը, որը իր ջրային ռեսուրսների Թուրքիայի, որի տարածք հենց նույն հայկական լեռնաշխարը, այդ նույն ջրաբաշխ տարածքը, եւ նրանք կարողանում են շատ խելոք կառավարել ջրային ռեսուրսները եւ իրենից հարավ, իրենցից ներքև, հա, այսպես ոչ կոռեկտ բառն ասեմ, գտնվող մի շարք երկրների, ինչպիսիք են Հորդանանը, ինչպիսիք է Իրաք, ինչպիսին է Սիրիան, ինչպիսին է բազմաթիվ երկրներ, իրենց բռի մեջ պահել։ Քեբանի նման մի հատ հազոր ջրամբար ունեն, որտեղ ամբարված ջրերը երբ ուզում են բաց են թողնում, երբ ուզում են փակում են։ Եվ այդ երկրների տնտեսությունը երբ պետքա պարալիզացնում են, երբ պետքա, հասկանում եք։ Իդեպ դրանցից շատերը նաև գտնում են հենց մեր հողատարածքների վրա այդ ջրամբարներից, նաև ռազմավարական նշանակություն ունեցողները։ Եվ կարծում եմ նաև ձեր այդ առաջարկների մասին, որոնք հոդվածների տեսքով եք ներկայացրել, եւ նաև Կիսատ մնաց, որտեղ դա շատ հետաքրքիր պատմություն ունի։ Թեմայ է, եւ կարծում եմ կշարունակենք, պարզապես մեզ մոտ էստեղ եթերաժամանակը մի փոքր սեղմում է, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, թեմայի շարունակությանը կարող եք հետեւել մի շաբաթ մենք պարոն Խոյացյանի հետ կրկին կխոսենք հանապատացումից եւ այսպես հարակից հետաքրքիր թեմաներից։ Այո, բայց կարծում եմ դրանից հաղորդումը առանձնապես չտուժեց։ Ես ուղղակի հիշեցնեմ, դուք լսում կամ դիտում էիք կենսոլորտ հաղորդումը, տաղավարում աշխատեց Լուսինե Ավակիմյանը, իմ հյուրն էր, աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, էկոլոգիայի միջազգային ակադեմիայի ակադեմիկոս, մանկավարժական համալսարանի աշխարհագրության եւ դրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնի վարիչ Աշոտ Խոյացյանը։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Thank you.